Çekkin'e kız bağlayın. Aslı mı? Ne diyor? Ne diyor? Canı kurbanlı. Ne diyor? İmheroz bala. İmkaç bala. İmla bala. Ne iyi kuzum tata hansı hep hendi bek? Canı dinlerim. Maçı diyor, maçı diyor, maçı diyor, maçı diyor. Nişe koyna, çıkırız mani, maçı diyor. Vay bala, vayım terlom bala, can. Vay. Arkadaşlar, bir dakika naydır. Seyri aparantısınız. Haydel Yüger. Cerborin Vohçunum. Yevşunavorum ve Bolodit. Başa Barani. Sadarabadi. Yev Harakilisayi Eresa Marteri. Yeni Sunigamya Taylisi Kapakçam. Aparani Eresa Martum. Aparantısları Arjanapatvonem Votki Yenan Paşpanelu. Voç Miyanilet. Ոջախներն ու հայրենի լեռնաշխարը այլև նրանք երկիրը ու հայրենի պաշտպանեցին, իրենց անգնատելի նպաստը բերեցին հայոց պետականության վերակառուցման գործին։ Ահա այդ վեգ գաղափարի դիտարկումն է մեզ առաջնորդում ամեն տարվա մայիսի 28-ին միջապարան հայնացական միության և հատկապես նրա պատվավոր նախագահ պարոն Աղբան Հովսեփյանի անմիջական օժանդակությամբ Ապարանի այս սրբացած բարձունքում նշելու Բաշ-ապարանի հերոսամարտի հարային հաղթանակը որպես մեր հպարտության և երախտիքի արտահայտման հանուն վկայություն։ Ուրեմն եկեք մշտապես մեր խոնարհումն ու երախտիքը բերեք բոլոր նրանց, որոնց ծայրահեղ գնով նվաճվել է հայ ժողովրդի այսօրը։ Հարկ Ապարանի հերոսամարտի մասնակիցներին, հարկ երկրորդ համաշխարհային պատերազմի բոլոր մասնակիցներին, հարկ արցախյան ազատական պայքարում նահատակված հերոսներին, ավելի փառք բոլոր նրանց, որոնց այրավ նվաճվել է հայ ժողովրդի այսօրը։ Սիրելի բարեկամներ, թույլ տվեք Բաշ-ապարանի հերոսամարտի 95-ամյա տարելիցին նվիրված տոնակատարությունը հայտարարել բացված։